Այսօր որ մենք մեր միջնորդությունը ներկայացրեցինք մեր իրավաբանի հետ, Վահան Հովանեսյանի հետ գլխավոր դատախազին, կարծում եմ, որ մեր իրավապահ համակարգի աշխատողներից, ստրուկտուրաներից, որ աշխատում են, երևի գլխավոր դատախազությունն է, իդեմս գլխավոր դատախազի, որտեղ մոտ ժամանակահատվածում հետը շփվելիս ինքը այստեղ բոլոր լրատվամիջոցների ներկայությամբ ասաց, որ ամենաարդարն է մեր պահանջը, ու կարծում եմ, որ այս պահին էլ, եթե միջնորդել են, որպեսզի ձերբակալվի, դա ամենաարդարն է, քանի որ գլխավոր դատախազը ինքն է ասել, որ մեր պահանջը ամենաարդարն է, ու կարծում եմ, իրավապահ համակարգում երևի միակ տղամարդն է գլխավոր դատախազը, մնացած ԱԱՀ-ը, քննչական ծառայություններ, չգիտեմ, մյուս դեպարտամենտները, չէ, միակ տղամարդն է գլխավոր դատախազը, Արթուր Դավթյանը, որ խոսքը պահում է իր, դեր պահում է իր խոսքը, ու կարծում եմ, որ յուրաքանչյուր ծնողս էլ, եթե ինքը այդ որոշումը կայացնի ու հանձնարարի, որ ձերբակալեն, անձամբ ես ու շատ-շատ տասնյակ ծնողներ, հարյուրավոր ծնողներ իր կողքին կանգնած ենք, հազարավոր ծնողներ մեր ընտանիքներով, ես իմ ընտանիքով եմ դուրս եկել այս պատերազմին, որտեղ իմ ընտանիքից մի հոգի բացակայել է, տարել են, սպանել են, չի բացակայել, սպանել են, ու կարծում եմ, գլխավոր դատախազը պետք է քաշ գիտակցի, որ այդ 5000 տղաներից որևիցե մեկը մի հանցանք կատարած լիներ, հիմա վաղուց բռնել էին, կալանավորել էին, փակել էին, մեղադրանքն առաջադրել էին, այն ու դատապարտել էին, արդեն արագացված դատավարություն կլինի, բայց 5000 տղու տարելա, սպանելա ու այդ տականք դավաճանը, ու ասենք Նիկոլ Փաշինյանը, դավաճանը, գլխավոր դատախազը, ես կարծում եմ, ամենաուժեղ տղամարդն է այս երկրում, որ պետք է իր գրիչի հարվածով Նիկոլ Փաշինյանին տապալենք, այսինքն դուք ակնկալիքներ ունեք, քանի որ ինքը ասել է, ձեր պահանջը ամենաարդարն է, եթե ինքը այդ արդար պահանջին ուրիշ ձև կարա մեկնաբանի բարախաղերով, տարախաղերով, չի լինելու գլխավոր դատախազը, չենք թույլ տալու էլի, անձամբ ես կկրվեմ անձնական արդեն հետը, գլխավոր, ոչ թե շանտաժ եմ անում, այլ անձնական կկրվեմ։